կարևոր չէ երբ եւ ծննդյան որ տարին լրումին կհասնի։ Բայց եթե սերունդներին իրենց շուրջը համախմբող ալմանախների, ամսագրերի ու տարեգրքերի կույտերի մեջ ընթերցող բարեկամ, որոնես նարցիսը, ու թե աչկդ լուսաոթային միջավայրում հպվի այս պատկերին, դու բույրը առ նարցիս ծաղկի, թերթիր էջերն ու հասիր երկվության կամ երկուսը այս նշանին ու ասելիքդ շշնջա, և լույս կիչնի Վարուժան Վարդանյանի շիրմին։ Նա իր գծած այս նշանով նաև հաստատագրեց նարցիսի ծնունդն ու լցվեց հոգևոր եղբայրության թրթիրներով։ Հենց առաջին համարում էլ հայտարարելով, որ նարցիսն իր համար շնչող, շարժվող, դիցական գաղտնիք ու ճանաչում բացահայտող կենթանի ջիղ է, խաչելության բարձրացողի կամ իջնողի ինքնանկարի ծոլացումներում։ Հետո էլի թերթիր և լսիր անհոդաբաշխ մի երգ Քամու արչև, այսինքն փնդրիր խենթացնող, ծնորական, պարականոն խմբագրականները դեպի նարցիս ճանապարհին։ Այտերիդ դալկությունը, աչքերիդ ծփանքը դեմքիդ վրա, ելևեջուն ու թաց, կեցվածքը քո ճկուն եղեք, անհոդաբաշխ մի երգ Քամու արչև։ Գեղեցկությունը այսով է բերել այստեղ ինչ վայրերից, արդյոք անտառներից ու լեռներից հեռվի, արևելքից արդյոք թե հյուսիսից միայն, գեղեցկությունը քո անբնական։ Ինչ պաշար է սիրո այս ամենի խորքում, որ վարդեր է շաղում ամենուրեք, ինչ խապկանք է արդյոք, արդյոք ցնորք է սա, ով է պահել իմ դեմ այս հայելին, որ խավարում պարզվում և ջարդվում է ապա ամեն թեթև հովից իմ պատկերը բաշխած անհուններին։ Նարցիսը ինքնատիպ է նաև իր փոքրիկ առաջաբան ներբողներով, որի հեղինակը հիմնականում Վահան Վարդանյան գլխավոր խմբագիրն է։ Մի հեղինակ, ով մեր հասարակության անթերցող լայն շրջանակին հայտնի է իր խրովքներով, իր անորոշություններով, իր հայտնությունների ժամանակով, և արդեն 5 տարի է, որ հայտնությունների ձեր ժամանակի շրջանակի մեջ շատ ամուր, հիմնավոր մի դավանանք նույնպես հաստատվել է, նարցիսը, և նարցիսական Վահան Վարդանյանը ինչ է մտորում այսօր 5 տարի հետո։ Արժեքային համակարգի խնդիր կար, և այդ արժեքային համակարգը պետք է վերականգնվեր։ Հայերենը գրոված և նվաճված էր վերջնական։ Կարծում եմ նվաճված էր, կարծում եմ, որովհետև վերջին շրջանում նոր հայերենի ակցենտավորումներ ունեմ ներսում ես, հեռուստատեսային։ Հեռուստատեսությունը գրողում էր մարդու ուղեղի վրա և նվաճում էր, և պարտանդրանքը անճաշակություն էր, և ամենուրեք անճաշակություն էր, դիմագծերի մեջ, խոսքի մեջ, վարվերակերպի մեջ, համատարած անճաշակություն էր, կարծես ինչ-որ մեկը պարտադրաբար ստիպում էր մտքերին կորանալ, իմ եզրահանգումն էր։ Մի ազնվական դիմագծի պակաս կար, նարցիսի գոնե խնդրի մեջ այդ աննշան դիմագիծը վերականգնելու խնդիր կար, ինչ հաջողվեց, կարող կարծում եմ ընթերցողը կարող է ասել, բայց հայերենի խնդիրը առաջնային դրվեց, և կարծում եմ, որ այդ խնդիրը ինչ-որ տեղ լուծեց, եթե այդ խնդրին մասնակից եղավ և ինչ-որ հարցադրումի պատասխան տվեց, ես կարծում եմ արդեն նարցիս իր դերակատարումը կատարել է, մի աննշան հարցադրման պատասխան։ Շատ հիմնավոր մտել նարցիսը ձեր կենսագրության մեջ։ Դեն ինքը այնքան է իր մեջ կայացած, որ մեզնից օտարված է և դուրս է, որտե օտարված է, օտարել ենք, այլ ինքը ինքնուրույն գոյություն է, խնդիր կար ինչ-որ բան կայացնելու, մեր կենսագրության մեջ է, մեզնից դուրս է, կարծեմ ամեն մեկս գրող ենք և մեր ներսում ինչ-որ ուրիշ բան ենք գրում, բայց խնդիր կար հասարակական գործի։ Եվ հաջողեցի։ Եվ խնդիրն այն էր, որտե ամբողջ ընթացքում
Cuțe și ați hal bani masum. Harurea mea, ușațumov, hai că la canețiune ești stanul. Vați bara stanul, bați cartem te stanul mei. Երևելի ամերիկացի Նոբելյան մրցանակ էր ստանում, 40 տարի հետո թարգմանվում էր այդ երևելին 120 գրքով։ Լեզվամտածողությունը գալիս էր հայ գրականություն։ Հայ գրականության նոր սերունդը այդ լեզվամտածողությամբ սկսում էր գործել։ Այսինքն 50 տարի ուշացումով մենք կրկնում ենք լեզվամտածողության մեջ մի երևելի ամերիկացու եվրոպացու։ Խնդիր կար առաջնային, այսօր մեզ հետ աշխարհում ապրող մեր տարեկից գրողների հետ տպագրվելը, մեր տարեկից գրողների տպագրումը հայկական մամուլում։ Եվ այդ խնդիր իրացվեց գոնե, 24 լեզվով թարգմանություն կան արդյունքում, և այսօր իրենց երկրում լավագույն գրողները թարգմանված են նաև հայերեն։ Սա արդեն կարծում եմ ինչ-որ խնդիր լուծելու է, գոնե նոր սերնդի է։ Համակայլ աշխարհի հետ, համակայլ աշխարհի գրականության հետ, կարդալ մեկը մյուսին զուգահեռելով, և կարծեմ այդ պարագայում գրողը գրողի հետ, մեր ապրումները նույնն են եվրոպացու ամերիկացու հետ, մենք նույն վերքն ենք գրում, մենք նույն մահվան առաջ ենք անգրվանած, մենք նույն խնդության մեջ ենք ինչ-որ աշխարհը, և այս պարագայում պետք է դիտվի գրողը մյուսի հետ։ Ոչ մենք թերացում ունենք, ոչ իրենց աշխարհը մեկն է, երկիր մոլորակը մեկն է, երկիր մոլորակի վրա բնակվող գրող այս ապրումներն է ունենում։ Տեսնենք ումն է ճշգրիտ, ումն է սրտից, ումն է խորքից, և դարձյալ ուշացումով գրականություն չբերենք։ Շատ անգամ գոհացում ունեցաք, երբ ասենք նոր անուններ հայտնաբերեցիք, դա շատ կարևոր է խմբագրի համար։ Առաջնային գոհացումները մենակ դա են եղել, երբ որ ես կարծեցել եմ 20 տարեկան տղայի և զանգարել եմ, ասել եմ, դու ինչ լավն ես, ես ինչ ես գրել։ Անուններ կարող ենք տալ։ Անուններ կարող ենք տալ, օրինակ ինձ հիացրել է Արամ Պաչյանը։ Թող ինձներեն մյուս հեղինակները, ասաց Վահան Վարդանյանը, եթե շարունակեմ թվարկել, ապա կխճճվեմ։ Ծանոթ անծանոթ ու հանրահրչակ անունների Նարցիսյան խճանկարում, կարծում եմ ընթերցողն իր իրավունքով տարիների ընթացքում շատերին է հայտնաբերել ու հաղորդակցվել, կամ մի տողի, մի պարբերության դյութանքով ոգու ոլորտի իր լռության պահերն է ապրել, զննել է իր ներսը, սա է Նարցիսի առաքելությունը։ Հատկապես որ խորագրերն եք առանձնացնում, որ խորագիրը կամ… Որևէ խորագիր, բոլորը հավասարազոր կարևոր են ամսագրի համար։ Օրինակ ես երբ թերթում եմ Նարցիսը, որոնում եմ Նոբելյան բանախոսություն էջը, նախ տեսնեմ, հետո իհարկե բանաստեղծական շարքեր, կերպարվեստ, մի խոսքով… Որևէ խորագիր ինքն իր մեջ վերաբերմունք է ունեցել, շատ խորը վերաբերմունք, ես չեմ ցանկանում զանազանել։ Իհարկե Նոբելյան բանախոսությունների հատվածը կարևորագույնն է։ Այս խնդրում մեծ գործ կատարեց Շանթ Մկրտչյանը։ Այո։ Անմիջապես այդ տարվա ընթացքում ստացվող Նոբելյան մրցանակակրի բանախոսությունը անմիջապես տպագրվում էր մեկ ամիս ամսվա տարբերությամբ Նարցիսը։ Գրեթե կարելի է համարել կենթանի հանդիպում։ Կենթանի Նարցիսը։ Այսինքն հանդիպում այն մարդկանց հետ, ովքեր գլուխ գործոցներ են։ Դա նաև մտածողության, ամենակարևորը մտածողության երանգ է։ Այո։ Կարդում ես, և ինչով կարող է մտահոգված լինի մարդ արարածը։ Արդեն այդ ենթադրությունը, որ որևէ մեկը այսպիսի բանով կարող է մտահոգվել, արդեն գրականություն մի ուրիշ բան ա բերում։ Պատկերն երիտասարդի համար ինչ է։ Ինքը տեղյակ չի, որ այս ինչ բանը մտահոգություն է։ Եվ որևէ մեկը այդ մտահոգությունը բերում է խղճից, մտքից, ապրումից, աշխարհի ցավագարությունից, մոլուցքից, ինչ որ մեկը ենթադրություն է բերում, արդեն դասաժամը, արդեն համարսարանը։ Նարցիսը հրապարակիչ մի ժամանակաշրջանում, երբ Գարուն ամսագիրը փոքրինչ փայլատ էր դարձել, ելնելով ֆինանսական և այլ պատճառներից, և միանգամից հրճակեց իր կարևոր ներկայությունը մեր գրական մամուլի դաշտում։ Ես շատ կարևորում եմ հանդեսի այն ջանքն ու ճիգը, որ նա գործադրում է սահմանելու այս գրական չափանիշների քաոսի մեջ իր սեփական
չափորոշիչները։ Չափորոշիչ նախ ինքը իր համար, երբ ընտրվում, երբ ներկայացնում են արդի, ինչպես նաև դասական, ազգային և համաշխարային լավագույն գործերը, երկրորդ չափանիշներ հասարակության համար, որը ուղղված է գրամոլների և խոտան, ուղղակի ասեն, խոտան գրական արտադրանքի ես անկառավարելի, անվերահսկելի հեղեղի մեջ ուղղորդել նրա ուշադրությունը, ձևավորել հասարակական միտքը լավագույն գրական արժեքների շուրջ։ Եվ վերջապես չափորոշիչներ, որոնք ուղղված են գրականության արժեքային համակարգը ճշգրտելու այդ մտահոգությանը։ Այսօր այս երամիասնությամբ Նարցիսը անփոխարինելի տեղ ունի մեր մամուլի խայտաբղետ դաշտում, և ես պիտի իմ խորին երախտագիտությունը հայտնեմ այն անհատներին, գրողներին, ովքեր կարողանում են կազմակերպել մեր դժվար, ոչ ընկան գրական մշակութային ժամանակներում այդ գործը, առաջադրում է խնդիրը և հաջողությամբ լուծում։ Այդ անունների շարքում է հանդեսի հիմնադիր և հովանավոր Սոնավանը, մեր հրաշալի բանաստեղծուհին, Վահան Վարդանյանը, գլխավոր խմբագիրը, նույնպես հրաշալի բանաստեղծ, հանդեսի փոխտնօրեն Շանթ Մկրտչյանը, և իր կարելին է ներդնում հանդեսը ակնահաճո դարձնելու և մի ընդհանուր բովանդակային ուրեմն համակարգի հետ նաև ձևավորման խնդիրները մեծ հաջողությամբ լուծելով գեղարվեստական խմբագիր Կարեն Մկրտչյանը։ Իր լավ շրջանի գարունը, իհարկե լավ շրջանի գարունը, ոչ շատ վատ շրջանի գարունը, ամբողջն անում էր և ստիպված ամբողջ բեռը Նարդիսն Արաբի վրա։ Այսօր էլ, որ ամսագիրը կարող ենք դնել կամ հանդեսը, Նարցիս, ամենայն դեպս գարունը ինչ-որ չափով գործում է, ես շատ կցանկանայի, որպիսի կարողանայի ևս անուններ տալ։ Նորքը իր պահպանողական ուժով անչափ անհրաժեշտ է մեզ։ Այո։ Անչափ և Ֆելիքս Մելևանի ներկայությունը մեր քաղաքականության մեջ շատ անհրաժեշտ է։ Իդեպ նրա հետ շատ խորի մասն ունի, հարցազրույց կար Նարցիս, մեջ չեմ հիշում որ թվականին որ համարում, բայց հիշում եմ առաջին տարվա, երկրորդ թե երրորդ համարում, երևի տպավորվել է, հիշում եմ։ Իհարկե նորքը անհրաժեշտ և պարտադիր է Մելուժան Տերկուլանյանի շրջանով և Լևոն Անյանի շրջանով արդեն գարունը սպառվեց, հատված գարունի ներկայությունը, ես ազնիվ ասեմ, արդեն դրանից հետո հատված գարունի ներկայությունը ես մինչև այսօր ունեմ։ Ես շատ կցանկանայի, որ Նարցիսի կողքին տասնյակ ամսագրերի, քաղաքական մշակութային ամսագրերի անուն տայի։ Գոնե այն պատճառը, որ ես ինչ-որ մի տեղ ունենայի, գոնե տպագրվելու համար։ Մենակ այդ պատճառը, որովհետև մենաշնորված չի դաշտը, անհրաժեշտ են քաղաքական մշակութային ամսագրերը։ Կարծում եմ գրողների միությունը ևս կնախաձեռնի ինչ-որ ամսագիր։ Մեծագույն մտահոգությունը նաև, որ ինչ որ մի հատվածի նման հայ գրողը, հայ նկարիչը, հայ երաժիշտը իրար կողքի հայտնվեն։ Եվ հայտնվում է այդ սրճարանային բանավեճը, որ կար, որը ազգություն, ես մի քիչ չափազանցված կարող եմ ասել, ազգությունները փրկել։ Սրճարանային բանավեճը, գրողի, նկարիչի, երաժիշտի խոսքը, Նարցիսը ինչ որ առումով դա էր կատարեց։ Ընդմիջումից հետո, երբ որ իմ ընկերների, նկարիչ ընկերների հայերենը լսեցի խոսքը, վերաբերմունքը, ապշեց, օրինակ Վարուժան Վարդանյանի վերաբերմունքը, ինչ կարոտ կար խոսքի մեջ, Հովհաննես Հարությունյանի խոսքը, որ ինչքան բաներ ամբարե դրսից և ինչքան բան ուներ ստեղ ասելու, եկավ երեք ամիս զրուցեց և երեք ամսվա խոսքը կարևոր էր, կատարվելիք գործեր ու գնաց Փարիզ, չկար, չէր կատարվում։ Ինքը աղբա հավակության մասին տեսակետ էր հայտնում, որի մասին ես տեղյակ չէի, ինչ աղբա հավակություն, դա ինչ է, որ լեզվիդ կա, բայց ինչ մշակույթային էր բերում, Երևանի, Հայաստանի, Երևանի քաղաքապետը լսեր,
Եվ այդ մշակույթային, այդ աղբահավակության, այդ խնդիրը, այդ քան ազգային խնդիր դարձնել է նկարչի շրթունքի, ապշում ես, ուրիշ տեղից դուր ուներ և ուրիշ տեղից դուրը տարավ իր հետ։ Չէ որ դա կիրառվեր մեր երկրում, չէ որ մենք ամենակարևորագույն խնդիրն ունենք նրանց խոսքի, մենք կարիքն ունենք այդ մարդկանց մասնակցության, մտավորականի խոսքը պետք է ակնթարթային հասնի քաղաքական գործիչին, որտեղ մտահոգությունը նույն երևույթի մասին է եւ միևնույն հայրենիքի։ Ամեն օր այս հավատամքով եք բացում նարցիսը, աշխատասենյակի դուռը եւ հանդիպում աշխատողներին։ Այդ աշխատանքային սենյակի դուռը եւ աշխատողներին հանդիպման այդ խնդիրը չկա, մենք ընկերներ ենք եւ որևէ պահին, ինչպես 10 տարի առաջ ենք հանդիպել որևէ սրճարանում կամ որևէ վայրում, որևէ ընտանիքում, նույն վերաբերմունքն է։ Ահա միտեղ է, որտեղ ոչ իշխանավորը կա, ոչ ստորադասը, կան ծանրադիրները այդ միևնույն խորանին։ Ցանկանում եմ ընկերոջ նորակալություն հայտնել Նովարջանոյանին։ Ես կցանկանայի որևէ բան անող այդ վերաբերմունքն ունենալ, այնպես կարծես չի անում, կարծես ինքն է խնդրում, որ դու իր համար մի բան անես։ Նյութի և մշակույթի շփումը այդպես պետք է լինի։ Նյութը պետք է չասի, ես ներկա եմ առավել քան դու։ Խոնարհություն պետք է ունենա, որտեղ մշակույթն է առջևը։ Կարող եմ շատ ճշգրիտ մի բան ասել, այս դեպքում դժվար է, բայց գրողի մասին։ Նուբար Ջանոյանը նաև հրաշալի էսեիստ է։ Որևէ մեկը, եթե ցանկանա արաբական աշխարհի իր անապատով, իր ապրումով, իր զգացողությամբ իր ամբողջ խորքով վերարտադրել, ես կխնդրեմ կարդալ Նուբարջանոյանի գիրքը եւ այդ գիրքը ներկայություն է այսօր։ Երբ էլ նարցիսի մասին խոսում են, ասում է Սոնավանը, ես անընդհատ կրկնում եմ այնինչ եղավ, նարցիսը ծնվեց պահի մեջ, ինձ հետ անցավ գիշերվա միջով եւ առավոտյան արթնացավ ինձնից առաջ, հասկացա անմիջապես ինքն է։ Արդեն 5-րդ տարին է, որ ամսագիրը լույս է տեսնում, եւ այս 5 տարիների ընթացքում ամսագիրը այնքան է կարողացել հեռանալ ինձնից, հենց ամսագրի հովանավորից, կարող եմ ասել, հիմնադիր տնորենից, այնքան է հեռացել եւ այնքան մեծ ինքնուրույնություն է ձեռք բերել, որ նույնիսկ ինձ համար, որ ամսագրի հետ եմ առաջին օրերից մինչեւ այսօր, ամսագրում տպագրվելը կապված է հուզումի հետ, այսինքն ես երբ բաց եմ անում ամսագիրը և գտնում եմ ինձ, իդեպ ասեմ, որ ես տպում եմ նույն հաճախականությամբ, ինչ մեր մնացած հեղինակները, ես երբեք չեմ ցանկացել ավելի մեծ հաճախականությամբ տպագրվել, եւ ամեն անգամ, երբ ձեռքս եմ վերցնում մի ամսագիր, որտեղ տպագրվել է ինձանից ինչ-որ բանաստեղծություն կամ որևէ նյութ, ունենում եմ նույն հուզումը, ինչ կունենայի, եթե դա տպագրված լինեի որևէ մեկ այլ ամսագրում, որևէ մեկ այլ հեղինակավոր ամսագրում։ Նախ եւ առաջ պատիվ եմ զգում, ճիշտ այնպես, ինչպես մեր մոտ տպագրվող ցանկացած հեղինակ է պատիվ զգում այս ամսագրում հրատարակված լինելու համար, ես հրատարակիչս ունենում եմ միևնույն զգացողությունը, այսինքն այդ պահին բոլորովին մոռանում եմ, որ ես ինչ-որ կապ ունեմ այս ամսագրի հետ, բացի նրանից, որ ես գրող եմ եւ իմ ստեղծագործությունը տպագրվել է մի շատ հեղինակավոր ամսագրի մեջ։ Դա շատ հետաքրքիր զգացողություն է, նույնիսկ նորություն է ինձ համար, ես երբեք չեմ պատկերացրել, որ իմ կապը իմ հիմնադրած ամսագրի հետ կարող է լինել այսպիսին։ Միջնորդավորված։ Այո։ Իսկ ձեր սիրած շարքերը կարող եք հիշել տարբեր համարներում, ի վերջո 5 տարվա մեջ։ 5 տարվա մեջ մի քանի շարքեր տպագրվել են իհարկե, բայց հիշում եմ, որ բոլոր շարքերն էլ իրենց հմայք ունեցել են, այսինքն այլապես ես չէի ընտրի դա որպես շարք, դեպիտ շատ հաճախ նույնիսկ նյութերի տպագրությունը, բանաստեղծությունների տպագրությունը վստահում եմ գլխավոր խմբագրին Վահան Վարդանյանին, որովհետև ինքը նախ ես միշտ ընթերցում եմ իր համար եւ իր կարծիքը ինձ համար շատ կարեւոր է, եւ ընտրությունն էլ միշտ տալիս եմ իրեն մեծամասամբ ընտրելու համար շարքը։ Այս վերջին շարքը այնքանով կարևորվեց ինձ համար, որ նույնիսկ գրքի վերնագիրը ցանկացա կոչել այդպիսին, երկու ընտրությունների մեջ էի տատանվում՝ դուետ թռչնի հետ եւ Չարը անունով թռչունը, եւ վերջնական կարծեմ եկանք այն համոզմամբ, նորից համոզելով ինձ, հաշվի առնելով նաեւ ընկերներիս կարծիքը, որ
ճարը անունով թռչունը ավելի նախընտրելի է, քան դուետ թռչունը։ Ավելի դպավորիչ է, քան դուետ թռչունը։ Նարցիս անունով այս ամսագիրը եկավ հաստատվելու մի այնպիսի ժամանակ, երբ քրական կյանքը վերուվարումների մեջ էր, երբ ճաշակը, որակը կասկածի տակ էին դրվել։ Եվ ահա ամսագիրը եկավ, իր շուրջ համախմբեց քրական մարդկանց և կարողացավ լրացնել այդ բացը։ Տպագրվում են բանաստեղծություններ, արձակգործեր, թարգմանություններ, քրականագիտական երկեր, և ամսագիրը ձեռքդ վերցնելիս ունենում ես մի լավ զգացողություն, որ երեկոյան կարդալու բան ունես, որ այս հեղինակների հետ խոսելու բան ունես, ասելիք ունես։ Ցանկության կարգով կուզեի, որ մեր այսօրվա գրականությունը իր գեղագիտական կողմով, տեսական կողմով ևս արտահայտվեր։ Ասենք, տարածվեին հարցաթերթիկներ, հարցաթերթիկների միջոցով գրողները պատասխանեին գրողի ճակատագրին, ժամանակին, ստեղծագործության յուրահատկություններին վերաբերող հարցերի։ Սրանք հետաքրքիր պատմություն են ստեղծում և անհրաժեշտ են ժամանակի համար։ Դեռևս ամսագրի առաջին համարում ես մի ցանկություն եի հայտնել, ինչպիսին լինի ամսագիրը, բայց ցանկությունը մի բան է, բուն ծնունդը մեկ ուրիշ բան։ Մարդը երեխան ծնվում նմանվում է ինքը իրեն, Նարցիսը այսինք տարիների ընթացքում նմանվեց ինքը իրեն, և ինքը իրեն նմանվելով շատ հմայիչ է, գեղեցիկ է և ընդունելի։ Ուրեմն ընթերցող օրերի կամ ժամանակների նաշում, երբ էլ փորձելու լինես գնահատել Նարցիսի դերը, ուրեմն իմացիր, որ Նարցիսը դարձի փուլ է բանաստեղծ, թարգմանիչ, հրապարակախոս Շանթ Մկրտչյանի համար։ Մեր միտքը, գաղափարները, գեղագիտությունը էլիպսից դուրս չպտի լինի, որտեղ ամեն մի ժամանակաշրջան գծում է իր էլիպսը, դարասկիզբ ասենք, դարակես ասենք, և էլ գրական տարբեր հոսանքների և ուղղությունների մասին էլ չեմ ասում։ Այդ մենք այ հիմա թարգմանական գրականության առկայությունը մեր ամսագրում և խիստ ընտրությունը պայմանավորված է հենց այդ հանգամանքով, որպեսզի մենք մեր գրողին, ընթերցողին կարողանանք կողմնորոշենք աշխարհի գեղարվեստական այս արժեքների քաոսում և հորձանուտում։ Աշխարհի բազմազանության մեջ մենք պետք է բազմազանությունը ապահովենք, բայց գեղարվեստական բարձր չափանիշի հաշվարկմամբ, որպեսզի ասենց կրապաշտության չգնա մեր ճաշակը։ Ես կարծում եմ, որ այս ընթացքում մենք 5 տարիների ընթացքում նաև ձևավորեցինք ամսագրի շուրջ հեղինակների, որոնք սիրում են մեր ամսագիրը, իրենց են համարում, մշտական հեղինակ են։ Դու պիտի աշխատես անպայման քո Հայաստան աշխարհում ունեցած գրողների, մտավորականների հետ։ Հայաստան աշխարհը նկատի ունենում բուն Հայաստանի Հանրապետությունը և Սփյուռքը, ամբողջ հայալեզու ամբողջ տարածք աշխարհի։ Աշխարհում նաև մեզ կարդում են, Սփյուռքում մեզ ընթերցում են և նրանց արձագանքներել են ոգևորող։ Վերջերս Սոնավանի հետ միասին մենք նաև ներկա եղանք գրողների մեր համազգային համաժողովին և ջերմ խոսքեր լսեցինք մեր ամսագրի հասցեին։ Ուրախալ է, որ այս տարի մարտին արդեն Նարցիս ամսագիրը ունեցավ իր էլեկտրոնային տարբերակը, մարտին բացվեց Նարցիս ամսագրի էլեկտրոնային տարբերակը, և հիմա տվյալներով արդեն 1066 մարդ մտել է Նարցիս ամսագրի կայքը, 4245 անգամ ընդհանուր։ Սա կայքը, Նարցիսի ամբողջ պատմությունը կա կայքում։ Նարցիսը ոչ միայն գրականություն է, ոչ միայն մշակույթ է, այլ Նարցիսը դավանանք է, կարծում եմ։ Նարցիսը փորձում է հոգիների մեջ լույս լցնել ուղղակի։ Հանգրվանային չէ այս ճանապարհը, այս ճանապարհը չունի վերջ, չունի վերջակետ, ունի փուլ առ փուլ հաղթահարելու ընթացք։ Նարցիսը հայացք է դեպի գիրը, գիծը, հնչյունը, թերթիր, և կհամոզվես, որ այն պտուղն է մեր կենաց, մեր հոգևոր կյանքի սարսուրներից ծնված, տան պես է, էության մաս,
երբ ամեն վերնագիր թովում է հոգիտ։ Իմ սիրած ամսագիրն է գրական ամենասիրած ամսագիրը և գրեթե ոչ մի համար բաց չեմ թողել, բոլորը գարտացել եմ։ Այն Հայս Բագրատ ամսագրից է, որ միշտ ունենում է իր, միշտ բագրում է բաներ, որ ուզում ես կաս տուն, այդպես ննչարանում լույսը վառես ու քեզ համար գարտաս։ Դա այսօրվա համար մեծ գնահատական է և մեծ հատկանիշ։ Ցանկացած գրական ամսագիր աշխարհի եկեղեցի է։ Եվ ինքան լավ է, որ Նարցիսը իր տողերը, իր ասելիքի մեջ չդրեց որևէ թշնամական բան, չդրեց որևէ մեկի դեմ գրվելու խնդիր, այլ ամբողջ ընթացքում արեց հանուն, հանուն գրականության, հանուն հոգևոր կյանքի, հանուն մեր մշակույթի, և դա հաջողվեց իրեն։ Ամսագրի ստեղծման պահին ես ներկա եմ եղել, նույնիսկ անունը որոշելու պահին եմ եղել ներկա և իմ կարծիքը նույնպես հարցրել են։ Այսօր վերջի համարը ափսոս դեռ չեմ կարդացել, 4-րդ համարն է հիմա մեր տանը, այո, ուրեմն թերթում եմ համարը և առաջին Հակոբ Սողոմոնյան Ավետարանը Ըստ Խաչապայտի, հետաքրքիր է, վերնագիր է արդեն, Հակոբ Սողոմոնյան դաղանդավոր տղա է, ես և իմ լավ ընկերը, ես սիրով պիտի կարդամ։ Հետաքրքիր է օտարազգի գրողների ընդրությունը այստեղ, և լատինամերիկյան գրականություն, և իտալական։ Հետաքրքիր է նույնիսկ այն առաջի այսքից թվում է, թե առանձնապես մեկ որպես գեղարվեստական գործ ստեղծագործություն չի, այլ հարցազրույց է պարզապես, փայլուն հարցազրույց է այստեղ տպագրված մեր հրաշալի հայերից մեկի Հովնանյանի հետ և Նարցիսը չունի մշտական հեղինակներ, Նարցիսը անսպասելի է։ Եվ Նարցիսի մեծագույն առաքելություններից մեկը նաև այդ երիտասարդ անհայտ տաղանդավոր մարդկանց ճանապարհ տալն էր, ինչը որ մի ժամանակ անում էր Գարուն ամսագիրը։ Այնպես որ շնորհավորում եմ ամսագրի հինգամյակը, ցանկանում եմ, որ միշտ ընթերցվող լինի, միշտ մնա ինձ սիրելի, և միշտ ես և իմ նման մարդիկ, որոնք ընթերցող են, ընթերցողների սերունդ են, սպասեն Նարցիսի նոր համարին, լինելով հետևողական, ինքը ամեն համարի հետ մնում է, ամեն համարում մնում է անսպասելի։ Այս անսպասելին է, որ անընդհատ Նարցիսին պահում է ջահել, Նարցիսին պահում է սպասելի և Նարցիսին դարձնում գրական լրջագույն ամսագիր, շնորհավոր ծնունդ Նարցիս։ Վերջապես Նարցիսը գոյություն է, իրականություն, հանդիպման արտացոլանքներով, գիր, որ ամեն էջով ազնվական մի խաղաղությամբ զրուցում է բոլոր նրանց հետ, ովքեր անհանգիստ ապագան ու անցյալը պաշտող խոսքի քուրմն են, և մի քիչ էլ նարցիսական ու բարձունքներում։ Պարզ է երկինքն այսօր, ինչպես լիճը խորունգ, հայր, ես տեսնում եմ քեզ արդեն, իսկ դու էլ ես եմ Աստված, հայելու մեջ երկնի հենց նոր, քիչ առաջ եմ հայտնաբերել, գիտեմ սակայն ուշ է, ափսոս Նարցիսի պես սիրահարված եմ, ես ինձ արդեն բարձունքներում։ Շնորհավոր ծնունդդ, բարի ճամփա, շնոր սեր, անսահման սեր, բայց քո էջերին դու ես ավետում և չեմ կարող չկարդալ։ Սիրելը բավարար չէ, սա է հիմնական պատգամը, որ գալիս է անտիկ ժամանակներից, քանզի Նարցիսի համար միակ փրկությունը մահն է։ Հետևաբար հակառակ առօրյա երազային վերաբերմունքին, տեսողական արվեստների մեջ Նարցիսի պատմությունը տխուր պատմություն է։ Որպես անտիդոտ հակաթույն օգտագործեք նրա մասին լեգենդը և հանգիստ
ու փակ աչկերով լսելով Ռավելի Դափնիս և Քլոյե ստեղծագործությունը, մտածեք ու կարդացեք Նարցիս հանդեսը։